Կառավարությունը ազգային ժողով է ներկայացրել հերթական օրենսդրական փաթեթը, որի համաձայն եկամտային հարկի վերադարձման ծրագիրը 2027 թվականից դադարեցվելու է նաև մարզերում։ Մինչև այդ արդեն դադարեցվել էր Երևանի կենտրոն և Արաբկիր վարչական շրջաններում 2022 թվականին։ 2025-ին վերանալու է նաև Երևանի մյուս վարչական շրջաններում այս ծրագրի օգտվելու հնարավորությունը։ Այս նոր փոփոխությամբ կառավարությունը նաև պարտադրում է, որ Երևանամերձ բնակավայրերում մարդիկ, ովքեր ցանկանում են բնակարաններ ձեռք բերել, նույնպես շտապել։ Շտապել մինչև 2025 թվականը, հակառակ դեպքում նրանք չեն կարողանալու իրենց հիպոտեկային ծրագրերից օգտվել։ Մասնավորապես, ենթադրենք Արմավիրում դուք ցանկանում եք բնակարան ձեռք բերել հիպոտեկային ծրագրով, չեք կարողանալ ձեռք բերել 2025 թվականից հետո։ Այսինքն պետք է բաժանենք երկու մասին։ Երևանամերձ բնակավայրերի հիպոտեկային ծրագիրը, այս եկամտային հարկի վերադարձման ծրագիրը ավարտվելու է 2025 թվականին, իսկ 2027-ի մյուս մարզերի բնակիչների համար ավարտվելու այս ծրագիրը։ Մարզերի դեպքում այս ծրագրի արկայությունը կարծոմամբ կարևոր նշանակություն ունի երկրի համաչափ զարգացման տեսանկյունից։ Կառավարությունը, որը այս ծրագիրը դադարեցնում է բյուջետային ծախսերի տրամաբանությունից ելնելով, պետք է նշեմ, որ 2024 թվականի համար այս կառավարությունը կանխատեսում է, որ 100 միլիարդ դրամ պետք է հատկացնի եկամտային հարկի վերադարձի համար, եւ դա բավականին մեծ ծախս է դիտարկում։ 2027 թվականից հետո մարզերի բնակիչները չեն կարողանալու օգտվել այս ծրագրից, եւ կառավարությունը ուղղակի դրդում է, որ մարդիկ մինչեւ 2025 թվականը եւ 2027 թվականը իրենց հիպոտեկային վարկերը ձեռք բերել, եւ արհեստականորեն ըստ էության կառավարությունը փորձում է աշխուժացնել անշարժ գույքի շուկան, որը վերջին ամիսների ընթացքում անկման մեջ է գտնվում։ Ցավոք, այս ամենը բավականին լուրջ հետևանքներ կարող է թողել մարդկանց բնակարանաշինական ծրագրերի իրացման տեսանկյունից, քանի որ մարդիկ պլանավորում են իրենց ընտանիքը, իրենց բնակարանների կառուցման ծրագրերը, եւ կառավարությունը այսպես հապշտապ որոշումներով այդ ամենը ուղղակի ջնջում է։ Կառավարությունը, եթե որոշել է դադարեցնել այս ծրագիրը, պետք է նրանց այլ ծրագիր առաջարկի, հատկապես սահմանամերձ բնակիչների համար։ Այսինքն մենք պետք է մտածենք, որ սահմանամերձ շրջաններում բնակության համար նոր բնակարանների կառուցման ծրագիր առաջարկել, որը թույլ կտա ավելի մատչելի գներով բնակարաններ կառուցել, վերցնել, առնել եւ այլն։ Այսինքն այս առաջնահերթությունը պետք է դրվի մեր սոցիալ-տնտեսական քաղաքականության հիմքում։